Մենք արդեն մի քանի դրվագով անդրադարձել էինք Նիկոլ Փաշինյանի հակասական գործողություններին։ Իր վարչապետության ընթացքում նա գրեթե բոլոր դեպքերում արել է այն նույն քայլերը, որոնք քննադատում էր ընդդիմադիր եղած տարիներին։ Այս օրերին իշխանությունները լցված են աջակցություն Նիկոլ Փաշինյանի հանրավակներին փողով մարդ վերելով։ Սրա դեմ ՀՀԿ իշխանության տարիներին Փաշինյանը խոսել է հնարավոր բոլոր առիթներին, իսկ հիմա, երբ իշխանությունը հանրային աջակցության ֆոն ստեղծելու կարիք ունի, սիրով օգտվում է այդ գործիքից։ Մամուլում արդեն անուններ հնչել են, թե ովքեր են հանրահավաքի համար մարդ հավաքում։ Հայտնի է նաև գինը, մեկ մարդու համար օրեկան 10,000 դրամ։ Մարզերի մեր մի քանի ընթերցողներ տեղեկացրեցին, որ անգամ 10,000 դրամով աջակցություն Փաշինյանի մարդ հավաքելը դժվար գործ է դարձել։ Փողով միտինգավորները հրաժարվում են 10,000 դրամով դուրս գալ փողոց հանուն Փաշինյանի։ Իշխանավորների համար մի քանի միտինգավոր հավաքագրողի վտարել են Շիրակի մարզի գյուղերից։ Մարդիկ ասել են, Փաշինյանը 5 միլիարդ ստանա, դուք մեզ 10,000 եք առաջարկում։ Տարբեր գյուղացիներ ասել են, որ 30,000 դրամից պակաս գումարի դիմաց չեն պատրաստվում դուրս գալ փողոց, ասաց Շիրակի մարզի մեր զրուցակիցներից մեկը։